Ազգային անվտանգության ծառայությունը քիչ առաջ տեղեկացրել էր, որ Սյունիքի մարզի երկու անչափահաս բնակիչներ մոլորվել են և հայտնվել Ադրբեջանի տարածքում։ «Արմլյուրին» Տեղ համայնքի բնակիչները պատմեցին, որ սահմանը հատած երկու անչափահասներից մեկը Սյունիքի մարզի Արավուզ գյուղից է, մյուսը՝ Տեղից։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնել էր նաև, որ ստացված տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Տեղ համայնքի բնակիչներ Կարեն Արմենի Ջահանգիրյանը և Անդրեյ Արմենի Գյագունցը 2025 թվականի հունիսի 6-ին ժամը 01:20-ի սահմաններում Սյունիքի մարզի Արավուզ գյուղի հարակից հատվածում տեղանքում մոլորվելու հետևանքով հայտնվել են Ադրբեջանի տարածքում։ Ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները քաղաքացիների գտնվելու վայրը պարզելու և նրանց անվտանգ վերադարձն ապահովելու ուղղությամբ։ «Արմլյուրին» բնակիչները պատմեցին, որ կեսգիշերն անց մոտավորապես ժամը 01:00-ի հատվածում տղաները ձիերը նստել են հանդից անասուններին բերելու նպատակով և արդյունքում մոլորվել են։ Արոտավայրերից ադրբեջանական դիրքերը մետրերի հեռավորության վրա են, այդ պատճառով էլ տղաները մոլորվել են և հայտնվել են Ադրբեջանի տարածքում։ Այժմ նրանց գտնվելու վայրն անհայտ է։